Բարելո սիրելի բարեկամներ, տիկնակ եւ բարոնայք, հարազատներ, այսօր հունվարի 6-ն է, նոր տարվա 6-րդ օրը եւ այսօր մեզ համար, հատկապես հայերիս համար ամենաուրախալի տոներից մեկն է, որովհետեւ այսօր մենք նշում ենք, տոնում ենք Սուրբ Ծնունդը։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ Օրդնյալ է հայտնությունը Քրիստոսի։ Մեր հյուրն է Տեր Զարեհ քահանա Աշուրյանը, ողջունում ենք, օրնեցեք Տեր։ Աստված օրհնեցես։ Շնորհակալ եմ։ Դե եւ իսկապես ամենաուրախալի տոնը Սուրբ Ծնունդն է, որովհետեւ թերևս իհարկե տոմարների տարբերությամբ տարբեր եվրոպական եւ արևմտյան երկրներ սկսում են դեկտեմբերի 25-ից, բայց մենք նշում ենք հունվարի 6-ից։ Ես կուզենայի մի քիչ տոմարներից խոսել, այնուհետեւ անդրադառնալ արդեն ակումբներին։ Այո։ Ուրեմն միջև 4-րդ դար գրեթե բոլոր եկեղեցիները նույնությամբ տոնում էին հունվար 6-ը որպես Քրիստոսի Սուրբ Ծննդյան եւ Աստվածահայտության տոն։ Սակայն 4-րդ դարից հետո որոշակի տոմարական փոփոխություններ տեղի ունեցան, այսինքն ոչ թե տոմարական փոփոխություն, այլ հենց բուն տոնի օրվա նշման փոփոխություն տեղ ունեցավ, որովհետեւ կար խնդիր, առաջինն այն էր, որ Բեթլեհեմում Երուսաղեմում կոնկրետ տոնելու ժամանակ Բեթլեհեմը եւ Հորդանանը տարածությամբ իրարից հեռու են եւ նույն օրը չէին կարող մարդիկ լինել եւ Բեթլեհեմում եւ Հորդանանում։ Այդ իսկ պատճառով օրը փոխվեց դեկտեմբեր 25։ Նաեւ կա երկրորդ պատճառը, որը կաթոլիկ եկեղեցին ընդունեց դեկտեմբեր 25-ը, այդ պատճառով այն, որ հեթանոսական արևի աստծո, այսպես ասած, չաստո պաշտամունքի օրն էր դեկտեմբեր 25-ը, որը շատ խոր արմատներ ուներ մարդկանց մեջ եւ հնարավոր չէր լինում արմատախիլ անել այդ տոնը, եւ դրա համար վերվեց Սուրբ Ծնունդը դեկտեմբեր 25, Աստվածահայտնությունը մնաց հունվարի 6, այսինքն ջրորդ նեկի տոնը Քրիստոսի մկրտության օրը հունվարի 6-ը մնաց, այն պատճառով, որ այդ տոնը, հեթանոսական տոնը մոռացվի եւ մարդկանց մեջից արմատախիլ արվի։ Բայց մեր եկեղեցին, առաքելական մեր Սուրբ եկեղեցին հաստատուն մնաց առաքելաավանդ այս կանոնին եւ բոլոր ժամանակներում տոնում ենք հունվար 6 որպես Աստվածահայտնություն եւ Սուրբ Ծնունդ։ Բայց տոնը սկսում ենք հունվար 5-ի երեկոյան ճրակալույսի պատարակով, այո։ Երբ որ Դանիելի թուղթ են թերցվում պատարակից առաջ, եւ դրանից հետո նոր վարակույրը բացվում է եւ բուն պատարակի խորհուրդն է սկսվում եւ պատարակի ընթացքում տրվում է արդեն ավետիսը, Քրիստոս ծնվավ եւ հայտնեցավ մեզ բոլորիս մեծ ավետիս, այո։ Տեր Զարե, ընդհանրապես հայերս նշելու հետ կապված, երբ որ որևէ տոն պետք է նշենք, առաջին ասոցիացիան, ասոտատիվ միանգամից գնում է ուտելիքների հետ կապված, այսինքն հայերի համար ինչ որ բան նշելը, ինչ որ բան ուտելու հետ պիտի կապել ինչ որ բան։ Ինչ չէ կարելի ուտել եւ ինչը չի կարելի ուտել զատկի տոնին։ Ուրեմն այսպես ասեմ, ոչ բոլոր դեպքերում այդպես, թույլ տվեք չհամաձայնեմ ձեզ հետ, որովհետեւ եթե այդպես մտածենք, այսինքն մեր ազգը իր ամբողջ ծրասած նպատակը պետք է սեղանի հետ կապի, բայց իրականում այդպես չի, մեզ համար արժեքները միշտ մնում են փոփոխ եւ կան արժեքներ, որոնց կդիպչել չի կարելի ուղղակի։ Դրանք մեզ համար հավիտենական արժեքներ են եւ այդ արժեքներն են եկեղեցի, ընտանիք եւ բանակ, այդ երամիաստությունը, որը մեր ազգի ողնաշարն է։ Եվ եկեղեցական տոների վերաբերյալ էլ գիտակից հավատացյալը ինքը գիտի ոնց պետք է տոնի, բայց մարդիկ, ճիշտ եք ասում, կան մարդիկ, ովքեր որ ամենառիթ օգտագործում են հատուկ հենց այդ ուտել խմելու, այսպես ժողովրդական ասած, նպատակի համար։ Բայց Սուրբ Ծնունդից առաջ եկեք չմոռանանք, որ շաբաթապահ գոյություն ունի։ Այսինքն դրանից էլ ավելի առաջ ունենք առաջի հիսնակի պահքը, որը նախորդում է Սուրբ Ծննդյան մեծ տոնին։ Ունենք 3 հիսնակի պահքեր, առաջինն է Սուրբ Ծննդինն է, հետո Սուրբ Հարության հիսնակի պահքն է, որը մեզանում հայտնի է մեծ պահք անվամբ, եւ նաեւ պայծառակերպության պահքն է, որը էլի 50 օրեր են տևում, բայց առաջի եւ վերջի այդ Սուրբ Ծննդյան պայծառակերպության պահքերը ընդհատվում են շաբաթա պահքերով, խստությամբ չի պահվում 50 օրերը։ Մեր խստությամբ պահվում է մեծ պահքի այդ ընթացքը, Սուրբ Հարության նախորդող 50 օրերը։ Եվ վերջի շաբաթա պահքը համընկնում է հենց ամանորյա այս տոնական օրերին։ Եվ պահքը լուծարվում է ամսի 5-ի երեկոյան ճրակալույսի պատարակից հետո, այսինքն հաղորդությամբ, եւ հետո նոր տոնական սեղան են նստում մեր քրիստոնյա ընտանիքները, հավատացյալ ընտանիքները։ Սեղանը շատ համեստ
պարունակություն ունի, այսինքն ինչպես բոլոր քրիստոնյա երկրներում, այնպես էլ մեր քրիստոնյա երկրում Հայաստանի Հանրապետությունում եւ մեր պատմության ընթացքում մենք ավելի համես ձևով ենք նշել, այսինքն ուտելիքի իմաստով տոները, ավելի շատ մենք ուշ ենք դրել հենց տոնի խորհրդի, բուն խորհրդի եւ ամեն կերակուր իր խորհրդանիշն է ունեցել սեղանին։ Օրինակ ձուկը, որ հանդիպում ենք եւ հարության տոնին եւ Սուրբ Ծննդյան տոնին, սեղանի վրա քրիստոնեության խորհրդանիշն է ձուկը։ Այո։ Օրինակ ունենք չամիչով փլավը, որ այդ օրը նորից օգտագործվում է, սեղանին մատուցվում է, ելի իր խորհուրդն ունի, այսինքն ըստ եկեղեցու չամիչը դրանք քրիստոնյաներն են, այն արթարներն ու այն սրբերն են, իսկ բրինձը մյուս ազգերն ու ժողովուրդներն են, որոնց մեջ նրանք պետք է համ տային, փոխեին այդ ամբողջ համը, մի քանի չամիչը կարողանում է, չէ՞, ամբողջ փլավի համը փոխել։ Ասեմ ավելին, հենց փոքրերը ես անձամբ իհարկե ամբողջ փլավից մենակ հենց չամիչներն ու հագուստներն էին գտում, իսկ ամբողջը մնում էր իբրև մնացորդ ընդդեմ։ Այդպես է։ Միշտ էլ այդպես, այսինքն քրիստոնյաները իբրև քաղցրություն ամեն դեպքում սպառվում են։ Իհարկե, մեր Տեր Հիսուս Քրիստոսը մեզ համատություն ունի առած քրիստոնյաների մասով, ասում է՝ դուք եք երկրի աղ, այսինքն համ տվողը դուք եք, դա կլինի քաղցր թե ինչ, էական չէ, դա կարևորը, որ քրիստոնյան եմ կյանքը աշխարհը համեմում, որովհետև առանց քրիստոնեության աշխարհը ինքը մի տեսակ անգույն է դառնում ամեն ինչ, այսինքն համաձայն, բայց գիտեք, նաև գիրքը մեզ տալիս է այդ սննդակարգ կոչվածը, որովհետև եւ ձուկն ենք տարբեր պատմություններում հանդիպում եւ գինին, որովհետև ես ճիշտ ասած հիմա կսխալվեմ որևէ թիվ նշելուց, թե քանի հացով եւ քանի ձկով կերակրեց ամբողջ ժողովրդին, եւ իհարկե այստեղ չմոռանանք նաեւ, որ առաջին հրաշքը տեղի ունեցավ հենց ջուրը գինի դարձնելու մեջ։ Այո, իհարկե։ Այսինքն սեղաններին ձուկը, հացը եւ գինին, սրանք արդեն իսկ գալիս է որոշակի ծիսակարգ կամ որոշակի դրամատրություն։ Հունարեն իխտյուս բառը, որը ձուկ է թարգմանվում հայերենով, ինքը հենց հապավում է քրիստոնեության վերաբերյալ։ Եվ ճիշտ եք նկատում, որ առաջի հրաշքը, որ տեղ ունեցավ Քրիստոսի կյանքում, որ գործեց Քրիստոս մեր կյանքում, դա Կանայի հարսանիքի ժամանակ էր, երբ որ ջուրը գինը վերածեց։ Մենք գինուն շատ մեծ տեղ ենք տալիս, որովհետև այն որպես տիրոջ արյուն վերջին ընթրիքի ժամանակ օրտնվեց եւ մեզ մատակարարվեց։ Այսինքն այնպես, ինչպես որ Որդատունքը, հա, Քրիստոս ինքն էլ է համատում մարգարեության մեջ, համատվում է Մեսիան որպես Որդատունքի բթի հետ, այսինքն գինու հետ։ Եվ այստեղ Քրիստոսի արյան խորհրդանիշն ունի գինին, որով փրկականվեցին մենք բոլորս մեր խորհրդավոր ընթրիքի ժամանակ է, չէ՞, ասում է՝ հացը իմ մարմինն է վերցրեք։ Առեք երեք այս է իմ մարմինը եւ առեք խմեք այս է իմ արյունը, հա։ Այո։ Այսպես է, որովհետև եթե նայեմ եք երկուսի մեջ էլ խորհուրդ կա, հացը ինքը հենց հավաքական գոյ է, հավաքական միավոր, այսինքն բազմաթիվ ծորենի հատիկներից ալյուր է դառնում եւ հաց է ստեղծվում, այսինքն մեկ մարմին է դառնում։ Նույնպես եւ եկեղեցին, բազմաթիվ քրիստոնյաներից հավաքվելով մեկ ծածկի տակ, մեկ ընտանիքի ներսում քրիստոնյական, մեկ մարմին, Քրիստոսի մարմին ենք մենք ներկայանում։ Այդ ճիշտ եկանք եւ հասանք միտեղ, երբ պետք է խոսել խանձարուրից, պետք է խոսել գոմից եւ պետք է խոսել պարզությունից եւ այն խորթանիշերից, երբ Հիսուսին զմուրս Կնդրուկ եւ ոսկի։ Եվ ոսկի նվիրեցին։ Խնդրում սրա խորհուրդն էլ ասացեք, որտեվ հենց ճիշտ Սուրբ Ծննդյան Ավետարանը մեզ պատմում է, թե ինչպես տեղ ունեցավ Քրիստոսի ծնունդը։ Ըստ Ավետարանի օգոստոս կայսեր ժամանակ մարդը համար հայտարարվեց եւ բոլորը պետք է վերադառնային իրենց ծննդավայրեր, եւ քանի որ Մարիամ Աստվածածինը եւ Հովսեփը Քրիստոսի երկրավոր հայրը Հրեաստանից էին։ Այո, բայ Բեթխեմից էին, այո, պետք է Դավթի տնից էին, պետք է վերադառնային այնտեղ, եւ գալով արդեն տեսնում են բոլոր հյուրատները եւ պանդոկները զբաղված են եւ տեղ չկա գիշերելու համար, ստիպված են լինում մի լքված քարայրում, որը նախատեսված էր հովիվների եւ հոտերի համար որպես ապաստարան, այնտեղ իրենք հանգրվանում են, եւ այդ ժամանակ Ավետարանն ասում է, որ լրանում է Աստվածամոր հղյության օրերը, եւ նա մանուկին աշխարհ է բերում, մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսին աշխարհ է բերում եւ դնում է ախորի մեջ, սխանձարով պատած։
Եվ առաջի ավետիսը, այդ ծննդյան սուրբ ծննդյան ավետիսը ստանում են հովիվները, ովքեր որ այդ ժամանակ ավետարանի համաձայն իրենց հոտերի պահպանությունն էին անում դաշտում, եւ հեշտակները են տեսնում, չէ՞, հեշտակները հայտնվում են, հա, հեշտակները ճիշտ է, խառաբանում են տիրոջը, փառքի բարձուն Աստծո այս խոսքերով, եւ հետո նոր արդեն Բեթխեմի Աստղը աշխարհի 4 ծագերից հրավիրում է մոգերից, արևելքից ավելի շուտ հրավիրում է մոգերին։ Ըստ մեր եկեղեցու ավանդության, նաև մեր պատմության, այդ մոգերի մի մասը Հայաստանից էին՝ Մելքոն, Բաղդասար եւ այս անունները կային մոգերի անվան մեջ, եւ նրանք մոգեր ասվածը չպետք է հասկանալ այսօրվա իմաստով, այսինքն այսօրվա իմաստով չպետք է հասկանալ։ Մոգեր էին կոչվում, ովքեր որ աստղագուշակությամբ էին զբաղվում, աստղագիտություն էին տիրապետում։ Այսինքն իմաստուն գիտնականներ էին, նրանք գիտնականներ էին ժամանակի, ովքեր որ զբաղված էին տեզերքի ուսումնասիրությամբ եւ բնության այդ փոփոխությունների ուսումնասիրությամբ, եւ նրանք նկատում են մի վառ աստղ, որը իրենց հրավիրում է ուղղակի այդ ուղությամբ, եւ նրանք գնում են այդ աստղի հետևից։ Գալով Հայաստան հանդիպում են Հերովդեսին, ում հայտնում են աստղի հայտնվելու մասին, եւ որ դա պատահական աստղ չէ, այլ ծնվել է մի թագավոր, իշխան, որը պետք է ամբողջ աշխարհի համար թագավոր լինի եւ ոչ թե միայն Հայաստանի։ Եվ Հերովդեսը, քանի որ ինքը հոգեկան անհավասարակշիռ մարդ էր, հոգեպես անհավասարակշիռ մարդ էր, անգամ ասում են, որ նա իր զավակներին է սպանել, որպես իր գահին հավակնություն չունենան, հրամայում է, որպես իր սպանեն այդ ժամանակ ոչ աշխարհական փոքրիկներին, եւ հրեշտակի հրահանգով արդեն Հովսեփը եւ Մարիամը մանուկ Քրիստոսին վերցնում են եւ տեղափոխում են Եգիպտոս, Սեռանը Եգիպտոս, այնքան ժամանակ միջև մանում Հերևտեսը, որ վերադառնում են նորից Հայաստան։ Իսկ գալով մոգերը արդեն Քրիստոսին, բերում են 3 ընծաներ՝ ոսկի, կնդրուկ եւ զմուրս։ Ոսկին իր մեջ ուներ թագավորության ազնվականության, թագավորության խորհուրդների մեջ, կնդրուկը, որը ամենաանուշահոտ խունկն է, քահանայության խորհուրդն ունի իր մեջ, այսինքն, եւ զմուրսը իր նահատակության, զմուրսով դիակներն էին մահացածների զմրսում, հին աշխարհում ընդունված էր, որպեսզի ավելի ուշ հոտեր եւ ավելի երկար պահպանվեր, եւ այդ խորհրդանիշն են այդ 3 պարագաները՝ Քրիստոսի նահատակությունը զմուրսն էր, կնդրուկը քահանայությունը, իսկ ոսկին նրա թագավորությունը, թագավորությունը խորհրդանիշ։ Բայց Քրիստոսի ամբողջ ծննդյան, սուրբ ծննդյան այդ հրաշալիքը նրա խոնարհությունն էր, երբ որ ինքը իր աստվածային բարձությունից մարդկային բնություն առավ, մեր տկար բնությունն առավ մարդկային, խոնարհվեց եւ մեզանից ավելի խոնարհվեց, մարդացավ եւ մահանալով աստվածացավ։ Նայեք, ուրեմն հետեւյալ խոսքը կա, որ անընդհատ կրկնում ենք. Աստված մարդացավ, որպեսզի մարդ աստվածանա։ Ինչու՞, որովհետեւ մենք ի սկզբանե աստվածանման ենք ստեղծվել, եւ մեր ամբողջ կյանքի նպատակն է այդ աստվածանմանությունը հասնել, վերականգնել կորցրած աստվածանմանությունը մեղքի պատճառով։ Եվ Աստված ստեղծեց մարդուն իր դեմքով եւ կերպարանքով։ Այո, այս մասին։ Տեր Զարե, շնորհակալություն ենք այտում ձեզ լավ զրույցի համար, օրվա խորհուրդը տալու եւ մեր հեռուստադիտողներին օրվա լավ շարունակություն տրամադրելու համար։ Մաղթում ենք ձեզ, ինչ ասեմ, լավ արագ առանց խցանումների հասնեք եկեղեցի, որպեսզի կարողանաք պատարակին մասնակցել եւ պատարակը ինքներդ անցկացնեք։ Հիշեցնեմ մեր հյուրներ Տեր Զարե քահանա Աշուրյանը, մենք նրա հետ խոսում էինք Սուրբ Ծննդից, եւ ինչքան ասենք, այդքան պիտի լսվի, Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ Օրդնյալ է հայտնությունը Քրիստոսի։ Ձերս մենք գնում ենք Կարճատև Գովազդային դաթարով, որից հետո կվերադառնանք եւ անպայման կասենք բարև երկիր։ Հունվար 6-ան եւ Կիրակի օրվա տոնական եթերը շարունակվում է ուղիղ եթերում, բարև երկիրը կրկին ողջունում է բոլորիդ եւ ասում շնորհավոր Սուրբ Ծնունդ։ Ձերներս Սուրբ Ծնունդ։ Առհասարակ այդպես չեն շնորհավորում, դա սխալ է, եթե շնորհավորում են Սուրբ Ծնունդ, դա արդեն սխալ է։
Ներիմ ասխալների ուղում, եթե կարմիր գրիչ ունեց, խնդրում եմ։ Կարմիր գրիչ է, կարմիր գրիչով չէ, ես որով է իր գրում, կապիտով, թե սևով։ Ես միշտ կապիտով եմ գրում։ Կապիտով ասում ենք պարզապես Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ Օրդնյալ է հայտնությունը Քրիստոսին, մեզ եւ ձեզ մեծ ավետիս։ Իհարկե Սուրբ Ծնունդը ամենաընտանեկան տոներից մեկն է եւ շատ կարեւոր մի ծիսակարգ ունի իր մեջ, երբ որ բոլոր հարազատներով, ընտանիքի թանկ անդամներով հավաքվում եք մի սեղանի շուրջ եւ այդտեղ ջեր մտել ընտերմիկ մթնոլորտում շարունակում եք տոնել քրիստոնյաների ամենակարևոր եւ ամենաուրախ տոններից մեկը։ Ամենակարևոր, ամենաուրախ, ամենաընտանեկան ու ամենագեղեցիկ տոնն է իհարկե սա եւ անդրադարձ ունենք մեր գործընկերու կողմից պատրաստված։ Հիմա անդրադառնում ենք Սուրբ Ծննդյան տոնին տեսանյութի տեսքով, որից հետո կրկին շարունակում ենք մեր ուղիղ ընթացքը։ Քրիստոս ծնվեց եւ հայտնվեց։ Օրդնյալ է հայտնությունը Քրիստոսի։ Շուրջ 2000 տարի հավատացյալները միմյանց այսպես են ավետում Սուրբ Ծննդյան տոնին։ Հունվարի 6-ին հայ առաքելական եկեղեցին նշում է Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծննդյան եւ Աստվածահայտնության տոնը, որը Հիսուսի Սուրբ Ծննդյան եւ մկրտության հիշատակումն է։ Քրիստոսի մկրտության ժամանակ Հայր Աստված վկայում է. «Նա է իմ սիրելի որդին, ով ունի իմ ամբողջ բարեհաճությունը»։ Սուրբ Ծնունդի հրաշքը բոլորի զորացնում է մեր հավատքի մեջ, քանի որ Աստծո խոստացյալ զավակը մարմին առավ եւ աշխարհ գալով մարդկության փրկի չհանդիսացավ։ Սուրբ գրքում մենք կարդում ենք, թե ինչպես Հոսեփ անունով մի բարեպաշտ մարդ նշանվել էր Մարիամ անունով կույսի հետ եւ նշանված ժամանակ, երբ որ իմացավ, որ Մարիամը հղի է, իսկ Մարիամը հղիացել էր Սուրբ Հոգուց միջև նշանվելը, Հովսեփը բարեպաշտ մարդ լինելով չցանկացավ, որ իր նշանածը հայտարարվի հասարակության մեջ, այլ կամեցավ լռել այն առանց որևէ ամուկի, ուղղակի նրանից բաժանվել, ազատ արձակել։ Եվ ահա հեշտակը երևում է Հովսեփի եւ ասում է՝ «Մի վախեցիր, քո մոտ առնել քո նշանածի Մարիամին, որովհետեւ նրանից հղացածը Սուրբ Հոգուց է եւ մի որդի պիտի ծնի, որի անունը Հիսուս պիտի դնես եւ նա ամբողջ աշխարհի փրկիչը պիտի լինի»։ Ըստ Աստվածաշնչյան վկայության, Օգոստոս Կայսեր հրամանով կայսրությունը մարդահամար է անցկացվում։ Յուրաքանչյուր ոք գնում է իր ծննդավայրը։ Հովսեփն էլ Սուրբ Կույս Մարիամի հետ Բեթլեհեմ է գնում։ Այստեղ նրանց ոչ ոք ապաստան չի տալիս եւ ստիպված են լինում փարախում գիշերել, որտեղ էլ եւ ծնվում է Հիսուսը։ Ապա Բեթլեհեմում Աստղի առաջնորդությամբ երեք մոգեր այցելում են նորածին փրկչին, իրենց հետ թագավորական ընծաներ բերելով։ Քրիստոսի ծննդյան ոգեկոչումը խաղաղության եւ մարդկային եղբայրության տոնախումբն է։ Քանզի նրա Սուրբ Ծնունդով մարդիկ կոչված են համերաշխ ապրելու որպես հարազատ եղբայրներ, երկնավոր հոր որդիներ։ Քրիստոսի աշխարհ գալը Աստծո սիրո գերագույն արտահայտությունն է, որ Աստծո սերը մարմին առավ, մարդացավ եւ մարդը հնարավորություն ունեցավ իր առաջի եւ իր փրկչի հետ հաղորդակցվելու եւ նրան ներկայությունը զգալու իր կյանքում։ Քրիստոսի ծննդյան իրողությամբ մենք դարձյալ Աստծո ներկայություն ենք զգում մեր կյանքում, որովհետև մենք քրիստոնյա լինելով կարիք ունենք ամեն անգամ նորոգվելու կամ վերանորոգվելու մեր հավատքի մեջ։ Հնագույն ավանդությանը եւ ավետարանական հիշատակումներին հավատարիմ է մնացել միայն հայ առաքելական Սուրբ Եկեղեցին։ Հունվարի 6-ին միասնաբար տոնելով Հիսուս Քրիստոսի ծննդյան եւ Աստվածահայտնության տոնը, այն սկսվում է հունվարի 5-ի երեկոյան ճրակալույցի պատարակով։ Ապա հավատացյալները միմյանց ավետիս են տալիս Քրիստոսի հրաշափառ ծնունդը ավետելով։ Սուրբ Ծննդյան տոնակատարությունների շարքում կատարվում է նաև տնօր ներքի արարողությունը։ Սուրբ Ծննդյան եւ Սուրբ Հարության տոներից հետո մարդիկ հոգևորականներին իրենց տուն են հրավիրում։ Տոնի կենարար ավետիսը եւ Աստվածային օրհնությունը ստանալու նպատակով։ Այս տոնը մեծ տոն է քրիստոնյաների համար, որովհետեւ մենք բոլորս փրկչի ծնունդով վերանորոգվում ենք մեր կյանքի մեջ, մեր հոգեվոր կյանքի մեջ եւ Քրիստոսի ծննդյան լույսը լուսավորում է մեր կյանքի ճանապարհը եւ հոգեվոր իմաստով զորացնում է մեր կյանքը, որովհետեւ Քրիստոս մարդկության փրկիչ լինելով իր վարդապետությամբ ու իր առաքելությամբ մեզ առաջնորդում է եւ այս կյանքի մեջ ապրելով խաղաղ, ապրելով երջանիկ, ապրելով աստվածահաճո կերպով։ Իսկ հունվարի 6-ի առավոտյան Սուրբ Ծննդյան պատարագի ընթացքում կատարվում է ջրօրհ ներքի արարողությունը, որը խորհրդանշում է Հիսուսի մկրտությունը Հորդանան գետում։ Խաչն իջեցվում է ջուրը, ինչպես Քրիստոս մտավ Հորդանան եւ հայտնի դարձավ մարդկանց որպես Աստծո որդի եւ Աստված։ Այդ բերկրանքը մեր սրտի մեջ ունենալով հարկենք համարում աղոթելու մեր ննջեցյալների հոգիների խաղաղության եւ հանգստության համար, ինչի պատճառով էլ հունվարի 7-ին մեռելոցի հիշատակի օրն է նշվում։
Սուրբ Ծննդյան տոնի հանդիսություններն ավարտվում են հունվարի 13-ին, Տիրոջ անվանակոչությամբ, որը նվիրված է Մանուկ Հիսուսին տաճարին ընծայելուն։ Քրիստոս Աստծո Ծննդյան և Հայտնության տոնը բոլոր տոների սկիզբն ու հիմքն է, և պատահական չէ, որ Քրիստոսի ծնունդով կյանքի կոչվեցին նաև մյուս տոները։